Բարի եւ օրհնյալ առավոտ, սիրելի հարազատներս։ Հիսուս Քրիստոսի անունով օրհնում եմ յուրաքանչյուրիս։ Թող Տիրոջ շնորհն ու ողորմությունը ամեն պահ մեզ ծածկի։ Թող համբերատար Աստծո բարությունը մեզ առաջնորդի ապաշխարության, ինչպես որ Աստծո ծրագիրն է։ Հակոբոս նամակի 8-րդ խոսքում ասվում է. մոտեցեք Աստծուն և նա կմերձենա ձեզ։ Մեղավորներ, մաքրեք ձեր ձեռքերը, երկմտողներ, մաքրեք ձեր սրտերը։ Հայր Աստված, աղոթում եմ Տեր և խնդրում եմ, որ Սուրբ Հոգով գործես մեր սրտերում, որ ձգես մեզ դեպի քեզ, Տեր, որ մենք մոտենանք քեզ և դու էլ մոտենաս մեզ, Տեր։ Խնդրում եմ Տեր Աստված, մեզ դարձրու այնպիսի մարդիկ, որոնք իսկապես ամբողջ հոգով, ամբողջ էությամբ, ամբողջ ներաշխարով, կամքով փնտրում են քեզ և քո թագավորությունը, որոնց համար գանձը, վարձքը, արժեքը դու ես և ոչ թե մնացյալ բաները, Տեր ջան, օգնի մեզ, որ գանք, դառնանք դեպի քեզ, որպեսզի Քրիստոսի արյունով մեր մեղքերը լվացվեն, մեր ձեռքի մեղքերը, մեր սրտի մեղքերը, մեր կեղտոտ սրտերի չար մտածումները, մեր կասկածամտությունը, Տեր, որպեսզի մեր սրտերը մաքուր լինեն քո առաջ, Տեր ջան, որպեսզի մենք կասկածամիտ, անհավատ մարդիկ չլինենք քո առաջ, այլ անսասան մեր հավատքի մեջ առքես, Հիսուսի անունով աղոթեցի, ամեն։ Վերադառնում ենք Հռոմեացիների գրքի ընթերցանությանն ու մեկնաբանությանը ըստ իմ հովիվ Էբո Էսելի։ Նախկին դասում, որ քաջալերում եմ լսեք, խոսում էինք այն մասին Հռոմեացիների առաջին գլխից, որ Աստված իր բարկությունը հայտնել է մարդկության վրա, և Պողոսը սկսեց ասելով, որ Աստված հայտնեց իրեն, պարզեց իրեն և տվեց որոշակի գիտելիք։ Հիմա գոյություն ունի երկու տեսակի գիտելիք, հատուկ գիտելիք, որը գալիս է, տրվում է մեզ Սուրբ գրքից և Սուրբ Հոգով և ընդհանուր կամ բնական գիտելիք։ Բնական գիտելիքը չի կարող մեզ փրկել, բայց բնական գիտելիքը ցույց է տալիս մեզ Աստծո գոյությունը, բայց չի սովորեցնում, թե ինչպես հարաբերություն ունենանք Աստծո հետ։ Այնուամենայնիվ, այս ընդհանուր բնական գիտելիքը մեզ ամեն մարդու դնում է պատասխանատվության դիրքում Աստծո առաջ։ Դատաստանի օրը ոչ ոք չի կարող ասել, կներեք, դատաստանի օրը կանգնած Աստծո առաջ ոչ ոք չի կարող ասել, թե չգիտեր Աստծո գոյության մասին, ոչ ոք չի կարող արդարանալ իր անգործությամբ, իր անպատասխանատու կյանքով։ Եթե դու գիտես, որ Աստված գոյություն ունի, իսկ մենք տեսանք, որ Աստվածաշունչն ասում է, որ ամեն մարդ էլ գիտի, որ Աստված գոյություն ունի, բայց ապրում ես այնպես, կարծես Աստված չկա, ապա չունես արդարացում Աստծո առաջ։ Եթե քեզ գցում ես անգետի պարտեզները, ձևացնում ես, թե չգիտես, Աստվածաշունչն ասում է, որ դա սուտ է, որտեղ իրականում Աստված բացահայտել է իր գոյության գիտությունը բոլոր մարդկանց։ Աստվածաշունչն ասում է, որ մենք մեր անիրավությամբ ակտիվորեն գիտակցաբար ճնշում ենք ճշմարտությունը։ Այսինքն ձևացնես, ինչ ստի ուզում ես հավատա, արդարացում չունենք Աստծո առաջ։ Յուրաքանչյուր մարդ, ով ասում է, թե չգիտի Աստծո գոյության մասին, կամ ասում է Աստված չկա, իրականում սուտ է խոսում։ Ով է ճշմարիտ, Աստված, թե մարդը։ Սուրբ Հոգին ասում է, որ Աստված այս ընդհանուր գիտությունը Աստծո մասին պարզ է դարձրել մարդկանց։ Աստված չի թաքցրել դա։ Եվ դա արել է
արարչության և մեր խղճի միջոցով։ Այսպիսով մարդկանց կողմից այս ժխտումը հենց խնդրի մի մասն է։ Մենք ճնշում ենք ճշմարտությունը մեր կյանքի ապրելաձևով։ Հռոմեացիների 3:4 խոսքում ասվում է. «Արդ թող Աստված ճշմարիտ լինի, իսկ ամեն մարդ սուտ, ինչպես որ գրված է, որպեսզի արդար ճանաչվես Տեր քո խոսքերում և հաղթես, երբ դատում են քեզ»։ Այս խոսքը ընդգծում է, որ մինչ մարդիկ կարող են անվստահելի լինել, Աստված և Աստծո ճշմարտությունը և Աստծո դատաստանը անսասան է։ Թեկուզ բոլորը սուտ ու կեղծ լինեն, և ինչքան էլ որ մենք դատենք Աստծուն, Աստծո խոսքերը հաստատուն են, անփոփոխ են և դատաստանի ժամանակ կհաղթեն, կհաղթի Աստված և ոչ թե մենք։ Շարունակելով Պողոսը ընդգծում է Աստծո անտեսանելի հատկությունները Հռոմեացիների նամակի 1-20 խոսքում։ Կարդանք. «Աշխարհի ստեղծումից ի վեր նրա, այսինքն Աստծո, աներևույթ առանձնահատկությունը, նրա մշտնջենական զորությունն ու աստվածությունը տեսանելի են ստեղծվածների միջոցով, արդ նրանք որևէ արդարացում չունեն»։ Ինչպես գիտենք, Աստված ունի տարբեր հատկանիշներ։ Կան Աստծո անհաղորդելի հատկանիշներ, կան հաղորդելի հատկանիշներ և կան հատկանիշներ, որոնք բացահայտվում են Աստծո գործերի միջոցով։ Օրինակ, Աստծո անհաղորդելի հատկանիշներից մեկը նրա ամենուրեքությունն է, նրա ամենուրեք լինելու կարողությունն է, նրա ամենագիտությունն է, ամենազորությունն է, ինքնիշխանությունն է, անտեսանելիությունն է։ Նա ամենաիմաստունն է, ճշմարտության աղբյուրն է, ճշմարտությունն է, նա կյանքն է, նա հարության զորությունն է։ Այս հատկանիշներից որոշները բացահայտվում են ստեղծագործության մեջ, արարչության մեջ, բնության մեջ, իսկ մնացածը մենք ճանաչում ենք հատուկ հայտնության միջոցով, Սուրբ Գրքի ու Սուրբ Հոգու միջոցով, ի նկատի ունեմ։ Եվ ասվում է, որ Աստծո անտեսանելի հատկանիշները, մասնավորապես նրա հավիտենական զորությունն ու աստվածային էությունը հստակ երևում են։ Պողոսը այստեղ փաստարկ է կառուցում, որտև Աստծո բարկությունը մարդկանց համար շատ դժվար ընդունելի գաղափար է։ Մարդիկ հարցնում են, ինչպես կարող է սուրբ և սիրող Աստված այսպես դատել մարդկանց, և մենք համարում ենք, որ Աստված դաժան է, և այդպես ենք մտածում, որովհետև չենք հասկանում մեղքը ինչ է անում, ինչպես է սուրբ Աստված, արդար Աստված վերաբերվում մեղքին։ Մենք տեսնում ենք Աստծո բարկությունը հատկապես Հին Կտակարանում։ Առաջինը ջրհեղեղն էր, հետո Իսրայելի պատմության մեջ և նրանց միջոցով բազմաթիվ դատաստանի դեպքեր։ Մարդիկ հաճախ կարդում են և հարցնում. ինչու Աստված այսպես վարվեց։ Եթե ճիշտը խոստովանեմ որպես Նարինե, երբ առաջին անգամ կարդում էի Աստվածաշունչը, Հին Կտակարանը, սարսափում էի, ասում եմ, այսինչ դաժան Աստված է։ Բայց հետո ես կամաց հասկացա, որ նա դաժան չէր, որ նա դարերով զգուշացրել էր, որ նա դարերով խրախուսել էր, որ ապաշխարեն ու հետ դառնան, դարերով հետապնդել էր նրանց իր սիրով, բայց մարդիկ իրենց սիրտն ու ականջները փակել էին։ Աստված արդար է և համբերատար։ Բայց եթե հիշենք Ծննդոց գրքում մինչև ջրհեղեղը, ինչ ասաց Աստված։ Աստված ասեց. ես զղջում եմ, ես ափսոսում եմ, որ մարդուն ստեղծեցի, որովհետև մարդկանց սրտերի բոլոր մտածումները չար են։ Այսպիսով Պողոսը Սուրբ Հոգով բացատրում է, որ Աստծո բարկությունը արդարացված է, տեղի է, որովհետև սա է մարդկության վիճակը՝ չար, մեղավոր, անարդար, անբարիշտ, ճշմարտությունը ճնշող։ Այսպիսին է մարդը,
առանց Հիսուս Քրիստոսի, առանց այն զոհաբերվող ու ավարտված գործի, որ Քրիստոսը արեց խաչի վրա, որ նշանակում է, որ Աստծո ցասումը վերցրեց իր վրա, որպեսզի իր արդարությամբ մարդը արդարանա Աստծո առաջ, որ Աստված ընդունի Քրիստոսի արյունը ու փոխարենը մերը չպահանջի մեր մեղքերի դիմաց։ Աստծո անտեսանելի հատկանիշները երևում են ստեղծագործության միջոցով, այն ամենի միջոցով, ինչ Աստված ստեղծել է և արարել է։ Եվ Աստված ասում է նրանք, այսինքն ամեն մարդ, առանց արդարացման են։ Ամեն մարդ, ուշադիր լսի, այդ ամեն մարդը ես եմ, դու ես, քո երեխան ա, քո մայրն ա, քո հայրն ա, քո ընտանիքի անդամն ա։ Ոչ թե այն մարդը, ում դու չես սիրում, այլ բոլոր այն մարդիկ, ում դու սիրում ես, ներառյալ մնացած բոլորը։ Լրջությամբ ընդունենք այս անփոփոխ հայտարարությունը Աստծուց։ Ոչ ոք չի կարող արդարացնել իր մեղքը Աստծո առաջ, ոչ ոք, դու ևս։ Մենք չենք կարող արդարացում գտնել մեր սխալների, մեր մեղքերի համար։ Աստվածաշունչը հստակ ասում է, մեղքի համար արդարացում չկա, և ասում է, մեղքի գինը մահն է, և ասում է, որ առանց արյան թափելու ներում չկա։ Այո, մենք հաճախ փորձում ենք պատճառաբանել ու արդարացնել մեր սխալները, մեր մեղքերը։ Ես վատ ընտանիքում եմ մեծացել, հայր չեմ ունեցել, մայր չեմ ունեցել, լավ կրթություն չեմ ստացել, իմ համար կյանքը լավ հնարավորություններ չի բացել, ինձ վնասել են մանկության տարիներին, ինձ շատ են ծեծել, ինձ բռնաբարել են, ամեն ինչ, ամեն չարիք մեր կյանքում որ եղել է, մենք օգտագործում ենք որպես պատճառաբանություններ, և ես չարիքը չեմ արդարացնում, բայց այդ բոլոր տարբեր պատճառները որ բերում ենք, մենք պիտի հասկանանք, որ Աստվածաշունչը ցույց է տալիս, որ ոչ մի արդարացում չկա մեղքի համար, թե այն մարդկանց մեղքի համար, որ գործել են մեր դեմ, և մեր մեղքերի համար, որոնք այս պատճառների պատճառով գուցե մենք ենք գործել։ Անկախ պատճառներից չկա արդարացում, ոչ իմ մեղքի համար, ոչ էլ քո մեղքի համար, ոչ էլ որևէ մեկի մեղքի համար։ Եվ այս մոտեցումը, որ մարդը փորձում է արդարացնել իրեն, մենք տեսնում ենք հենց մարդկության անկման սկզբից, Եդեմի այգում, երբ Ադամն ու Եվան լսեցին օձին, գնացին Աստծո խոսքի դեմ, մեղք գործեցին։ Եվ Աստված հարցրեց Ադամին. դու կերար արգելված պտուղը, նա ասաց. այո, բայց կինն էր մեղավոր, նա տվեց ինձ, այն կինը, որ դու Տեր Աստված տվեցիր ինձ։ Կինն էլ ասաց. օձն է մեղավոր։ Եվ այստեղ մի կարևոր դիտարկում, մենք երբեմն չափազանց շատ բան ենք վերագրում սատանային, և դա անում ենք, որպեսզի պատասխանատվություն չվերցնենք մեր ընտրության համար։ Բայց ամենամեծ խնդիրը մեր սեփական մեղքն է։ Ամենամեծ խնդիրը Ադամից ու Եվայից սկսված այն էր, որ Աստծուն չլսեցինք։ Բայց մեղադրեցինք փոխարենը Աստծուն, մեղադրեցինք սատանային, մեղադրեցինք իրար, բայց ոչ ինքներս մեզ։ Հիշում եք, երբ մատը տնկում ենք ուրիշի վրա, մի մատ է ընդամենը, բայց երեքը դեպի մեզ են ցույց տալիս։ Ուրեմն մեր ամենամեծ խնդիրը մեր սեփական մեղքն է։ Եթե ուշադիր լսենք, թե ինչ է Պողոսն ասում, նա սկսում է Աստծո բարկությունից ուղղված մարդկային անարդարությանը։ Եթե խնդիրը միայն սատանան լիներ, ապա Աստված կդատեր սատանային միայն, ոչ թե մեզ։ Նա գտատեր միայն սատանային, ոչ թե Ադամին, ոչ թե Եվային և կանիծեր իրենց և ողջ մարդկությանը։ Ուրեմն խնդիրը մեղքն է մարդկության ամենամեծ խնդիրը։ Մեղքն է, որ մեզ հեռացրել է Աստծուց,
Մեղքն է, որ մեզ դարձրել է ապստամբ, մեղքն է քանդում ընտանիքները, մեղքն է քայքայում հասարակությունները, մեղքն է քայքայում նարկոմանի կյանքը, ալկոհոլիկի կյանքը, մեղքն է երեխաներին թողնում անօթևան, անտուն, լինի պատերազմների, լինի բաժանությունների միջոցով, մեղքն է, որ բերում է հիվանդություն, մեղքն է, որ բերում է Աստծո բարկությունը։ Այո, սատանան ունի իր դերը, բայց նա սահմանափակ է։ Օրինակ 5 տակարանից Բաղամի պատմության մեջ Թվոց գրքում է. Բաղակը ամեն ինչ անում էր, որ Բաղամի միջոցով անիծեր Իսրայելին, բայց չկարողացավ, որտև Աստծո օրհնությունն էր Իսրայելի վրա։ Աստված ասեց, չես կարող նրանց անիծել։ Այդ ժամանակ նա ուրիշ ճանապարհ ընտրեց։ Նա հասկացավ, որ ոչ մի ձևով Իսրայելի վրա չի կարող բերել Աստծո ցասումը, բացի նրանից, որ ներքաշի Իսրայելի ժողովրդին մեղքի մեջ։ Ու երբ նրանք իրենց ապականեցին անաստված ժողովուրդների հետ ամուսնանալով, նրանց կանանց հետ հարաբերությունների մեջ մտնելով, Աստծո դատաստանը եկավ նրանց վրա։ Այսինքն Աստծո բարկությունը սատանան չբերեց նրանց վրա, այլ հենց Աստված իր բարկությունը թափեց նրանց վրա, նրանց մեղքի պատճառով։ Քանի մեղք չէին գործել, սատանան ոչինչ չէր կարող անել։ Սատանան ընդամենը միտքը բերեց, առաջարկը մեղքի, բայց սատանան չտարավ, չմցրեց իրանց այդ կնանիքի ծոցը, իրանք մտան։ Սատանան օղին քո ձեռքը չի դնում, դու ես ձեռքդ մեկնում, ինքը ցանկությունն է դնում։ Մեղքը այն մագնիսն է, որ քո վրա է ուղղում Աստծո բարկությունը։ Եվ սա է Հռոմեացիների գրքի հիմնական գաղափարը։ Հռոմեացիների 1 գլխի 18-ից մինչև 3 գլխի 20-ը։ Եվ վերջում 3 գլխի 23-ում ասվում է. բոլորը մեղանչեցին և զրկվեցին Աստծո փառքից։ Այսպիսով խնդիրը մեղքն է, ոչ թե որևէ այլ բան։ Սատանան չի գլխավոր խնդիրը, նրա ուժը սահմանափակ է։ Երբ մարդը վերածնվում է, ամեն ինչ փոխվում է։ Սատանան կորցնում է իր իշխանությունը մարդու վրա, մեղքը կորցնում է իր իշխանությունը, Աստված բացում է բանտի դռները, բայց մարդը պիտի ցանկանա դուրս գալ այդ բանտից։ Քրիստոսն է իշխում եւ Քրիստոսը օգնում է, որ մարդը դուրս գա այդ բանտից։ Ուրեմն Պողոսի հետ նորից շեշտենք, ոչ ոք արդարացում չունի մեղքի համար, չկա որևէ արդարացում Աստծո առաջ։ Եվ Պողոսը Հռոմեացիների նամակի 1 գլխի 21-րդ խոսքը սկսում է քանի որ բառով, ցույց տալով, որ մեկը բխում է մյուսից, սրանք կապակցված մտքեր են։ Քանի որ Աստծուն ճանաչելով նրան որպես Աստծու չփառավորեցին կամ գոհություն չհայտնեցին, այլ իրենց մտածումներում ունայնացան և նրանց անմիտ սրտերը խավարեցին։ Սա շարունակենք վաղը, այսքանը այսօր, վաղը կշարունակենք Աստծո շնորհով, ամեն։